Արցախի Հանրապետության անկախության օրը Ստեփանակերտում բացվեց հայ հեղափոխական դաշնակցության հայդատի գրասենյակը։ Նպատակն է Արցախի պետական կառույցների հետ ավելի սերտ գործակցությունը։ Ինչքան էլ փորձենք այս հարցով, Արցախի հարցով եւ այս տոնական օրվա առիթով մենք չկարողանացնել խնդիրները, պիտի ընդունենք ակնարկեղավ այստեղ, որ մեր գլխավոր դժվարություններից մեկը նաեւ հատկապես Հայաստանի եւ դրա որպես հետևություն Արցախի իշխանությունների բահվածն է, վերաբերմունքն է Արցախի հարցի կարգավորման նկատմամբ։ Կարևոր էր, որ մենք կարողանայինք այս իրավիճակից դուրս գալու համար նաեւ ուղղակի Արցախի մեջ ունենանք, այսպես ասած, մասնակիտացված գրասենյակ խումբ։ Հենց Արցախի անկախության օրը գրասենյակի բացումը պատահական չէր։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանի խոսքով խորհրդանշականներ նաև ժամանակահատվածը, երբ խնդիրները բազմաթիվ են, երբեմն էլ անհաղթահարելի։ Այսպիսի պայմաններում այո, հայ հեղափոխական դաշնակցությունը իր կոչմանը հավատարիմ նեցուկե լինելու եւ մենք երբեք չենք ընկերկելու խնդիրների առջև, անելու ենք ամեն բան Արցախի խնդիրը, Արցախի հարցը ճանաչելի դարձնելու եւ լուծելու ուղղությամբ։ Իսկ հայդատի գրասենյակ, ինչպես գիտեք, աշխարհասփյուռ կառույց է բազմաթիվ երկրներում, այդ թվում խոշոր քաղաքական կենտրոններում աշխարհի ունենք հայդատի գրասենյակներ եւ սա եւս մեկ հնարավորություն է Արցախի հայդատի գրասենյակը լինելու, որպեսզի ապահովի կոմունիկացիաներ եւ նաեւ փորձենք այդ ուղություններով եւ աջակցություն եւ նաեւ Արցախի խնդրի ճանաչելիություն եւ նաեւ վերջին հաշվով նաեւ Արցախի անկախության ճանաչման ուղությամբ կոնկրետ աշխատանքներ։ Հոյդա հայդատի գրասենյակի բացումը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների պատգամավորների հետ ներկա էին նաեւ Արցախի Հանրապետության նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արցախի Հանրապետության արտգործնախարարը եւ բարձրաստիճան այլ պաշտոնյաներ։ Դավիթ Բաբայանը ընդգծեց, որ հայդատի գրասենյակի հետ արտգործնախարարությունը աշխատել է տարիներ շարունակ։ Կարևորագույն ուղություններից մեկը Արցախի ճանաչման գործընթացն է։ Եվ հայդատի գրասենյակը, գրասենյակները աշխարհով մեկ տարբեր երկրներում, չէ՞, մեծ ներդրում են ունեցել, որպեսզի տարբեր երկրների սուբյեկտները ճանաչեն Արցախի Հանրապետության անկախությունը։ Դուք գիտեք, որ Արցախի Հանրապետության ճանաչման գործընթացը մենք իրականացնում ենք 3 հարթությունում։ Ուրեմն լոկալ, տեղական, այնուհետև շրջանային, այսպես տարբեր սուբյեկտների մակարդակով եւ վերջինը բնական է պետական մակարդակով ենք ուզում, որպեսզի մենք ճանաչենք։ Այս պայմանագրությամբ Արցախին պետականորեն ճանաչել են Աբխազիան, Արավային Օսիան, Մեզնեստը։ Երկրորդ հարթությունը, ասենք, նահանգներ եւ այլը ճանաչել են բազմաթիվ նահանգներ ԱՄՆ-ում, Ավստրալիայում, չէ՞, ճանաչել են բազմաթիվ քաղաքներ, այդ թվում նաեւ Լոս Անջելես մեգապոլիս, ասինքն այս գործընթացը ընթանում է եւ հայդատի գրասենյակները մեծ դերակատարություն ունեն այդտեղ։ Բնական է Արցախի մասին ճշմարտացի ինֆորմացիայի տարածումը, այսպես երկկողմ հարաբերությունների զարգացումը Արցախի եւ տարբեր այսպես սուբյեկտների հետ, հայապահպանության գործընթացը եւ այլն եւ այլն։ Հայդատի Արցախի գրասենյակը կմիանա բյուրոյի անմիջական վերահսկողության ներքո գործող կենտրոնական գրասենյակների ցանցին աշխատանքի էլ ավելի արդյունավետ կազմակերպման համար։ Արցախի Հանրապետության անկախության 30-ամյակի արդիվ Հայաստան Դաշինքի պատգամավորները Արցախի ազգային ժողովի իրենց ընդդիմադիր գործընկերների հետ նաև ծաղկեդրում են արել Արցախյան 3 պատերազմներում անմահացած զինվորների շիրիններին։